Իհարկե։ Ի դեպ, մեր կայքի ծրագրով հաջորդը պիտի օրենսդրական նախագիծ է ներկայացնենք։ Վատ էլ խոսում ես, Թորոս, ոնց եմ հաճեցրել։ Պիտի երբ ենք անում։ Ասեմ ձեզ։ Բելի դուֆտա թեմա է ինչ որ եղել։ Գալիս եմ, Կետ ենք դրել։ Սպարտակը վերջին յուղոտ լավ բաներ առնում քաղցր, ուտում եմ, չարանում եմ։ Երկու թվիստով։ Հա, ոնց։ Ես ինչ որ մասկա է։ Լսի, այդ ինչ-որ բան ես անում, աչքերը հարցվում է։ Էդի աչքերը տալիս է քթիդ մոտ։ Դենց չի աչքերդ, աչքերդ վրա չես քթիդ մոտ անում։ Հա, մի բան անում։ Արարողի շատ չկա։ Պետք է բերես այդ մասը։ Էլս շում եմ սեկադրում։ Ես երկրորդ ուժի երկրորդ համարն եմ։ Սպարտակ։ Ես օրժաներ ուղարկեմ ոնց է պետք արամին նկարել։ Ուր արամ։ Զանգել եմ, ասեցի, պիտին ես տես ողջ։ Հիմա շունա էլի ապա տես։ Ապա մի հատ իդեա կա։ Նայ, ոնց որ օֆիցիալ քարոզարշավի ստարտ կա, չէ՞։ Դա ամսի 8-ին է։ Դա օֆիցիալ օրենքով սահմանված բան է։ Հələ ձևը կջոգենք, հələ ձևի վրա մի ֆիքսվի, բայց իդեայի վրա ֆիքսվի։ Ամսի 7-ին բան ենք անում, մամլո հաղորդագրություն ենք տարածում, որ բոլորին դեմը հավաքվում է դատախազություն, հանցագործության մասին հաղորդում տալու, գնում ենք դատախազության դեմը կանգնում ենք, ասում ենք՝ «Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, մենք հիմա օֆիցիալ սկսում ենք մեր քարոզարշավը», բոլորին դեմը համարում է, որ հիմա սկսում քարոզարշավը, սա գիտակցած օրենքի խախտում է, ու մտնում ենք նաև դատախազություն սրա մասին հաղորդում տալու։ Քանի որ ոչ մեկ չի սկսել, ոնց որ Հա, քանի որ ոչ մեկ չի սկսել, մենք որոշել ենք բոլորից առաջ անցնենք, նոր սկսենք ու մտնում ենք դատախազություն, հաղորդում ենք տալի ինքներս մեր դեմ, որ Դա ինչ անենք, Ոբշե ես բացի ինքներս մեր դեմ հաղորդում տալուց շաղի հետ Բայց ինչով է արտահայտվելու։ Հա, մենք համար երկու ֆլայեր ենք բաժնում մի 3000։ Նայ, իդեան այն է, որ նայ, ոնց որ սաղ սպասում են, չէ՞, սա 8-ին սաղ ինչ որ մեկնարկ են տալու, օֆիցիալ է դա։ Եթե մենք 7-ին ենք անում, ինքը ոնց որ կոնտրաստ է, էլի։ Մի հատ սաղ մոռացի։ Միակ բանը, որ արժի կենտրոնանաս, որ 7-ին անենք։ Այդի համաձայն եմ արդեն։ Այ դրա շարունակությունը ապե զիբիլը հավքելով կանենք զիբիլանոցում, թե ինքնահրկիզմամբ, էդի вообще փուջ է, այդ բանը, դատախազությունը ընդամենը մի հատ վարիանտ է, որը խոսքի հեչ լավ վարիանտ չի եղել։ Բայց նշանակում է մենք ամսի 7-ին ինչ-որ բաներ 7-ին ենք սկսում, ասում են 7-ին ենք սկսում, հա, արա։ Միտքը էդ է, թե այդ հնարան ոնց պիտի ասենք, հիմա պիտի ծնենք։ Այսօր քանից դա որ ամսը կնաս։ Ջոգի, հələ ֆանտազիրը վտարա։ Ապա ես ասում եի բան անենք, այդ մամուլի ասուլիս հրավիրենք ու վարչապետի թեկնածուին տենց Յանի Ինտրիգով հայտարարենք, էլի։ Ապա դա Հավայի բան է։ Հավայի։ Այդ ինգերը դի Ապա չի աշխատում։ Ուժեղ Հայաստանի Նայ, դու էլ չնայած գնացել, խնդրում եմ աղա։ Մարդկա որ նայած գնացել։ Հա։ Հա։ Հարցը։ Հա։ Չի։ Իմը մասի Հավայի բանը նայած։ Բայց լարված է դրանից էլ։ Կոչում։ Ախպեր, Հավայի բանը, իդեան էն է, ապա մեր մասին իրեք թեմայով են խոսացել, բացի մեր կրուգերից։ Մեկը եղել է այդ մեր բոլորին դեմ եմ անունի մանիպուլյացիայի մասին, երկրորդը եղել է ՔՊ համագործակցության մասին, երրորդը եղել է Սպայդերմենի մասին։ Իրեքն էլ եղածած քաղաքական ուժերի դաշտի կոնտրաստ է, էլի։ Ոչ մեկ տեն չի ասում ՔՊ-ի հետ համագործակցի կամ բոլորին դեմ եմ անունը դրել կամ Սպայդերմենը տալեն։ Եկեք ոնց որ փորձենք նույն կանոնը կիրառենք։ Նույն կանոնով ոնց որ հերթական բան է, երբ որ դու մամլո ասես, կանչես, ասես, «Հա դա մի վարչապետի թեկնածուն»։ Միանը, օքեյ, ինչ։ Էդի անկապ է։ Վարչապետի թեկնածուն։ Ամսի 7-ը լավ է։ Դե կարաս խոսքի ասես վարչապետի թեկնածուն է Սպայդերմենը, խոսի Սպայդերմենը գա բանում, հետո ասես վայ կատակ է անում։ Ապետի քարոզարշավի ստարտն է, վարչապետի թեկնածուի ստարտը։ Վարչապետի թեկնածուն ամսի 6-ին կհայտարարենք, ամսի 7-ին կմտնենք քարոզարշավ։ գիտես ինչ պիտի անես, պիտի կանենք մի հատ նես բան անենք, այ այտենց ոնց անենք, չէ, գնացեք Spider-Man-ին տարեք, խոսի կայարան նստած նիստ էր անում, որոշի Spider-Man-ին կարելի է կայարանում մասնակցել, թե չէ։ Մի բան պիտի անես, որ համակարգը ստիպված քեզ արձագանքի, ինչ որ ձև ստիպված լինի քո հետ մի բան անել։ Բայց այդ մի ձև փորձեցինք, ապա որ մեր պատճառով ստիպված նիստ էր անում։ Տենց ոչ մի տեղ չանենք, չէ՞ դրա վրա։ Չէ։ Չէ, առանձին տենց չի եղել, բայց բանը։ Հա, բայց ամենախնդալուն է դա այդ պրոցեսի մեջ։ Որ նիստ են անում, ջոկեն Spider-Man-ին կարելի է, թե չէ։ Գտնում եմ թե Քոչարան այդ վիդեոն ուր եմ տեսել, որ վիդեոյի մեջ էր անում։ Ես եմ քեզ ուղարկի բանով։ Դե կոմենտներում գրել է։ Կոմենտներում գրել էի, ջնջեցի, որտեղ լինքը չբացի, Telegram-ին եմ ուղարկել։ Ինձ ես գրել։ Չէ, բանում, զրուցարանում հեսա կգտնեմ։ Հեսա, շատ շատ դրև չի, մի քիչ էլի վրա։ Խոսում են լավ։ Ո՞վ է։ Երեխան ոնց է։ Գնացի։ Սիգարետը թողի մասն։ Պատրաստ ես ֆոտոսեսիայի ապա։ Ապա չենք կարող, ընկեր, ելնում ենք մի օրում այդքան ժամանակի վրա ավելի շատ ենք ծախսում, այդ ընթացքում կիչնես կենտրոնում այնքան կբաժանես, որ ասելու չի կոպիտ ասած։ Համաձայն եմ, բայց Եթե ասենք բան կենտրոնում այնքան կբաժանես, որ այդքան Մանուկ կենտրոնի վրա ես օրինակ բերում, կենտրոնում չի կարելի խոսում այդ տապեր։ Ապա թե չխոսա, ընկեր։ Դու Երևանում փորձել ես չի էլի։ Հա, լիֆլետ բաժանի խոսքի, որ այդ Spider-Man-ով բանով կսարքենք, ախպեր, որ մարդիկ վերցնեն։ Ախպեր հասարակ տեստավորեցիք, չէ, որ Երևանում Ջուղանն մեկ, քանի օքեյ, տենց ասում, շտապում եմ ու անցնում էինք։ Էդի ուրիշ է, հետո հարցազրույց էի մարդուն վերցնում կամերով, էդի ուրիշ բան է։ Իսկ պրոստը բաժանելը էդի ուրիշ բան է, ախպեր։ Այդ պրոստը բաժանել չեն կարող մենք Երևանում։ Նորիկ։ Ի դեպ, մեր կայքի ծրագրով հաջորդը պետք է օրենսդրական նախագիծը ներկայացնենք։ Շատ էլ խոսում ես, բոլորս ոնց եմ աճեցել։ Պիտի երբ ենք անում։ Ասեմ ձեզ։ Մեր ուֆտա թեմա է ինչ որ եղել։ Գալիս են, Կետ ենք դրել։ Սպարտակը վերջին յուղոտ լավ բաներ առնում, քաղցր, ուտում են, չարանում են։ Ես չեմ առնում։ Դե ընդհանրապես եմ խոսում, էլի։ Ես էլ եմ բան չուտել, ես ոչ մի բան չեմ առնում։ Մինչև այդ էս փորս մեծանելը դրա արդյունքն է եղել։ Սպայդերմենի ֆորմից գցել է, էլի Սպարտակը։ Սպարտակը ինձ լավ է նայել։ Կարող կաք ստե դուք էլ հաց ուտեք։ Ինչ սան ծվիկներն ես ցույց տալ։ Որը տանում լավ եմ հապես։ There was a boy very strange and boy. They say he wonder where he from, where. Just to learn.